Տղաներ եւ աղջիկներ, տիկնայք եւ պարոնայք, եկեք տեսնենք վերջին ժամանակներս ինչպիսի փորձություն կամ դժվարություն եք դուք հաղթահարել։ Վերջին ժամանակներս դուք կանգնած եք եղել շատ կարևոր որոշման առաջ։ Ելքեր եք մանեկել, թե ինչպես կարողանաք դուրս գաք այդ վիճակից կամ ինչպիսի որոշումներ կարողանաք կայացնել։ Փակել անցյալի դուռը, բացել ապագայի դուռը, թե փակել ապագայի դուռը եւ բացել անցյալի դուռը։ Բայց դե ամեն դեպքում կյանքը ձեզ ավելին է սովորացրել, քան հնարավոր է պատկերացնել։ Ինչպիսի կարևոր դժվարություն եք դուք հաղթահարել։ Так։ Ամեն դեպքում, որքան էլ որ դժվարություն եղած լինի, դուք ձեր հավատքը չեք կորցրել։ Տեսնում եք ծնկաչոք, այսպես գերության վիճակ, հա, որտեղ մարդը ուզում է վերջապես ազատագրվի։ Ձեզ օգնել են, ձեզ օգնել են, եւ դուք կարողացել եք վերջապես կայացնել ձեր կարևոր որոշումը եւ այն հաջողությամբ ավարտվել։ Տուն, ընտանիք, հաջողություն, պաշտպանվածություն կամ համապատասխան վայրեր, որտեղ կարողացել են ձեր, ընդունենք խնդիրը, ընդառաջեն եւ այդ ցավոտ վիճակը, որում հայտնվել եք դուք, օգնության միջոցով արդեն հաղթահարվել է։ Դուք հիմա զգում եք ձեզ բավականին կայուն, բավականին առողջ վիճակում եւ անցյալում են մնացել այս դժվարությունները, որոնք կան։ Հնարավոր է ներկայիս այս վիճակը այդքան էլ չի երևում, հա, որ հաջողակ դուրս եք եկել այդ վիճակից, բայց այդ ամեն ինչը աստիճանաբար եւ տակի կարտն էլ նայենք։ Եւ դուրս եկավ Բոֆամետը, իսկ Բոֆամետը հավասարակշռում է ին եւ յան էներգիան, տալիս է անցյալի ու ներկայի հավասարակշռում եւ բարեկեցություն։ Այնպես որ այո, դուք դուրս եք եկել այս վիճակից։ Կարող է հիմա ակնհայտ չի երևում այդ հաղթանակը, բայց ժամանակի ընթացքում դեռ դուք նոր եք դուրս եկել այդ վիճակից։